Դուք դիտում եք հեռանկարահերթական թողարկումը։ Ապրիլի 24-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Զատիկը։ Այդ օրը ավարտվում է նաև մեծ պահքը։ Իսկ Երևանից մեկնարկել է սկսվել է ավակ շաբաթը, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի երկրային կյանքի վերջին օրերի տնօրինությունները։ Ավակ շաբաթվա յուրաքանչյուր օր իր խորհուրդն ունի։ Հեռանկարի այսօրվա իմ հյուրերն են Հակոբ Քյոսեյանը, փիլիսոփայական գիտությունների դոկտոր, պարոն Քյոսեյանը աշխատում է Մատենադարանում, բարև ձեզ, և սոցիոլոգ Հարուն Ադիբեկյանը, բարև ձեզ։ Պարոն Քյոսեյան, սկսենք ձեզանից, ո՞րն է ավակ շաբաթվա գլխավոր խորհուրդը։ Ավակ շաբաթվա խորհուրդը պաստորեն տիրոջ նորինական գործունեության եզրափակումն է խորհրդանշում։ Ավարտվում է նրա երկրավոր կյանքի ընթացքը, տառապանքներով լեցուն ընթացքը, որը եզրափակվում է խաչով և հրաշապար հարությամբ։ Հիմնական ամեն մի օրը ավակ շաբաթվա ունի իր խորհուրդը, իր նշանակությունը։ Եվ եկեղեցու հայրերը փորձել են դա բացատրել, մեկնաբանել, հիմնավորել, իմաստավորել։ Եվ ահա, ասենք, երկու շաբթի օրը առաջագործության խորհուրդն է մատնանիշ անում։ Երեք շաբթի օրը, երբ որ ջրերը զատվեցին, ասենք, ցամաքից այդ է ակնարկում։ Չորեք շաբթի օրը, ասենք, Ադամի Եվայի, ասենք, փորձության ենթարկվելը, աստվածային կարգադրության զանցառումը, որը խորհրդաբանորեն համերաշխվում է Քրիստոսի մատնության հետ, այդպես բացատրում են հայրերը, մասնավորաբար Հովհաննոցնեցին։ Հինգ շաբթի արդեն սկսվում է կարևոր խորհուրդը, խավարման խորհրդակատարությունն է սկսվում, երբ որ դա ակնարկում է արևի խավարումը Քրիստոսի խաչելության պահին, այսինքն բնությունն ինքը ապստամբում է կատարվածի դեմ և պաստորեն ողբում է նաև ամբողջ ժողովուրդը, բոլոր ովքեր, որ իրենց հույսը, ապավինությունը կապել էին Քրիստոսի անձի հետ, նրանք բոլորը ողբում են, բայց հաջորդ օրը արդեն դրան հաջորդում է խաչելությունը, իսկ դրան խաչելության, այսինքն ուրբաթը, վանական վարդապետը բացատրում է, հետաքրքիր սրամիտ բացատրություն է տալիս դրան, ուր բոտ, այսինքն մահագույժ մի բան, որ տեղի ունեցավ Քրիստոսի հետ։ Ուրեմն պատահական չէ, այդտեղից է գալիս ուրբաթ արտահայտությունը, ըստ վանական վարդապետի մեկնաբանության, դեռ դա ասորերեն բառ է, որ նշանակում է նախապատրաստություն, ոչ այլ ապել, ոչ պակաս։ Եվ պաստորեն դա կապվում է պաստորեն դրախտից Ադամի Եվայի արտաքսման խորհրդի հետ։ Իսկ հաջորդ օրը շաբաթն է, որը պաստորեն թաղման խորհրդակատարությունն է այդ օրը կատարվում, հետո շաբաթն էլ բուն նշանակում է հանգիստ ըստ եկեղեցու հայրերի բացատրության, և դա էլ գալիս է եբրայերենից։ Շաբաթը պաստորեն ճրապատի երեկոյան կատարվում է ճրակալույցը, որը նախապատրաստումն է Զատկի, տիրոջ հրաշապար հարության։ Երբևէ եղել էր, որ Սուրբ Զատիկը համընկներ ապրիլի 24-ի հետ։ Պատմությունից, որքան ես տեղյակ եմ, չի եղել։ Առաջին։ Որքան ես, այո, որքան տեղյակ եմ։ Դուք հիշում եք այդպես։ Չեք հիշում։ Ես գիտեմ, որ տեղափոխվող տոնը, նա նույն օրը չէ, ոնց որ նոր տարին։ Կրոնական տոների մեծ մասը շարժական տոներ են, բայց ես չեմ հիշում, որ 24-ին Զատիկ լինի։ Լավ, ավարտվում է պահքը նաև այդ օրը, ապրիլի 24-ին։ Բերեք, ամփոփենք, ամփոփիչ միտք ասենք, էլի ինչ էր պահքը ժամանակակից մարդու համար հիմա։ Զրկանք, թե ընդամենը դի է դա։ Սոցիոլոգիական հարցերին ասենք արդեն։ Պարզը, որ մեր հարցումները ցույց են տալիս, որ բնակչության մեն 10%-ն կյանքում գոնե մեկ անգամ ավետարանը տեսե, 5 և նոր կտակարանները։ Այսինքն նա, եթե ինչ-որ բան գիտի կրոնական ցիսակատարությունից, դա բանահոսությունն է, կամ ինչ-որ տեսել է եկեղեցիներում, կամ ինչ-որ մեկի տանը, այնպես որ պանջել գրագետ կամ բողոքը, կամ էլ ինչ-որ իրականությունն է հուշում։ Հա, իմանալու համար դա ուրեմն բացառվում է։
Այսինքն ուզում եք ասել քչերն են խորության պատկերացնում, ինչ քայլ են գնում։ Շատ քչերը։ Հա, պարոն Քյոսյան, դա է իրական։ Ավաղ այդպես է։ Եվ ոչ միայն մեզ մոտ։ Վերջերս ադրբեջանցի մի գիտնական հայտարարեց, որ Ադրբեջանում 90% ատեիստ են, չեն հետևում իսլամի պատգամներին, չեն մասնակցում նամազներին, ոնց որ ասում են թքած ունեն եկեղեցու եւ հավատքի վրա։ Դա նախ սովետական 70 տարվա ատեիստական դաստիարակությունն է խոսում, երկրորդը կրոնը ընդհանրապես շատ երկրներում անհետանում է։ Արդեն կա 9 երկրի ցուցակ, որտեղ մոտակա 30 տարվա ընթացքում եկեղեցին դադարի գործունեությունն ունի, որտեղ մարդիկ չեն գնում, նվիրատու չեն անում, պետությունն էլ գիտեք եկեղեցուց անջատ մի ինստիտուտ է։ Ամենից որ սա ընդհանուր գլոբալ ինչ որ մի հատ գործընթաց է, բայց բոլոր դեպքերում շատերը այդ երանգի տակ ինչ որ սեփական խտեր լուծում զարգացած երկրներում գերությունը դառել է համաճարակ, հիվանդությունների մեծ աղբյուր, եւ շատերը կամազուրկ լինելով, որ ցենք իրեն ստիպեն 365 օր հետևեն դիետայի, մի շաբաթ, երկու շաբաթ կիսասոված կյանք են վարում, պարտելով որ դրանով նրանք կարող են։ Այսինքն մի ամբողջ տարի, գրեթե մի տարի զեղություն, հետո կարելի է մաքրվել, ազատվել։ Ճիշտ որ նկատենք, փաստորեն, պահքը տարվա կեսն է։ 365-ի կեսը պահք է։ Կեսը ուտիք է։ Դրանք իհարկե տարբեր բաներ, ասենք պահքը հոգու համար է։ Հա, պարոն Քյոսյան, մենք ուզում ենք ժամանակակից մարդու աչքերով նայել այս ամենին։ Չկրկնել այն, ինչ եղել է դարեր շարունակ, եւ պատկերացնել մարդը ինչպես է այս իրականությունում զգում եւ ինչն է նրա համար ավելի հոգեհարազատ։ Հետաքրքիր բան նշեց Ադիբեկյանը, որ կրոնները եւ առասարակ մարդու հավատ ինչ որ ձևափոխությունների է գնում, նյութականացվում է կարծես թե, հա, այդպես։ Ոչ միայն, այսինքն շահախնդրություններն են դառնում այստեղ որոշիչ։ Քանի որ կյանքն է անհատականացված եւ արժեքային համակարգ, ամեն ոք կարող է սեփական կյանքի ոչ ունենա, չհետեւի ավանդական ապրելակերպին, որը ունի իր պարտադիր դեղատոմսերը կամ նորմերը, որ պետք է սա լինի, եւ պետք է լինի հենց այսպես։ Մեր կյանքում արարողակարգված է միայն հուղակավորման ցեսը, արարողությունը, որ էներգիս ապրած, երբեք եկեղեցուն չեն դիմում, շատ քիչերն են տերտերին հրավիրում, ավելի շուտ ինչ-որ մի հատ քարդիակ կհրավիրեն կամ մի հատ երաշտություն կդնեն Կոմիտաս կամ Եկմալյան, քան կարողանան նման բան անել, որոշապով հարսանիք է, որ փսակադրության են դիմում, կնունքը դա մնում է որպես, ոնց ենք, ազգային տուրքի նման բան, ու մենք պիտի չմոռանանք, որ 1700 տարի մենք դավանում ենք այս կրոնը եւ նա ներծծված է մեր ամբողջ կյանքի, մեր մտածելակերպի, մեր արժեքային համակարգի մեջ։ Հիմա լավա թե վատա դա թող ուրիշները դատեն, բայց այնինչ որ մենք հիմա կատարում ենք, մենք չենք կարող զտենք մեր քրիստոնական նստվածք կամ քրիստոնական երանգը։ Հա, այստեղից էլ պարոն Քյոսյանին ուղված հարցը։ Այսպեսով մի քիչ կարող է հռետորական հնչել։ Եկեղեցու իշխանությունը ինչի վրա է հիմնված։ Կոնկրետ արժեքների շահի, եթե կարելի է այդ բառը օգտագործել, նյութական արժեքների, թե հոգևոր ամրության վրա է դրված։ Եկեղեցին ինչով պիտի առաջնորդվի, որն է նրա զենքը։ Եկեղեցու զենքը միանշանակ հոգևորն է։ Ահա։ Որտեղ հոգևորն է նպատակը, ըստեյության հոգևորն է կարևորը, իսկ նյութականը դա հետին պլանի վրա է ամեն պարագայի, որտեղ եկեղեցու դեր հոգեպրճական է։ Բայց եկեղեցին չի կարող չհետևել նաև նյութական շահախնդրությունների, ճիշտ է։ Չի կարող անտեսել դա։ Չի կարող։ Չի կարող անտեսել լիովին, բայց ամենակարևոր շարժառիթը, սկիզբը եւ վաղճանը դա հոգևորն է։ Եկեղեցին ունի հոգեպրճական ֆունկցիա։ Դուք գտաք մի օրինակի վրա հարցը պարզաբանել։ Շվեյցարիայի, Շվեյցարիայում տեղի ունեցած այդ խմորմանը ծանոթ եք։ Հայ առաքելական եկեղեցու Էջմիածնի եւ Տեղի համայնքի միջը։ Շատ իրազեկ չեմ, ընդհանուր առմամբ տեղյակ եմ անցուդարձին։ Լավ, իսկ Ադիբեկյանը։ Ну, գիտեմ անկան, որ Էջմիածնի կողմից մեզ ասած տեղեկատվությունը սկանդալ է վերնագրված։ Սկանդալ է, բայց նկատելով որ հայ ժողովուրդը ունի մի քանի եկեղեցի, ունի տարբեր դավանանքներ, մենք ունենք կաթոլիկ հայ, ուղափառ հայ ունենք, ունենք իսլամ մասած հայեր, ունենք
հայարակելական գեղեցու դա ունենք ատեիստներ իմջալոց շատ երկներում, որտեղ կրոնական պատկանելությունը գրանցվում է մարդհամարի ժամանակ, ատեիզմը հատուկ տողով է գնում, որ ասում է, այս ոչ մի եկեղեցու չեմ պատկանում, այնպես որ դա հատուկ կարգավիճակ է դառնալ այսօր, ու պարզավոր եկեղեցին որպես կառույց, դա պետք է ունի իր կազմակերպչական սկզբունքները, ստորադասությունները, ճանաչման եւ աստիճանավորման իր համակարգը, գործընթացները։ Լավ, այստեղում լիազորությունն է գերակա, Էջմիածին իրավունք ունի այդպիսի որոշում ընդունելու։ Դե, քանի որ նա մեր ավանդական եկեղեցին է, ամենամեծ նա հայությանը միավորող, պատմականորեն առաջի պետական կրոնն է, եւ մենք ոնց որ ասում ենք, բոլոր մյուս մեր հավատամանքները եկել են այս կրոնից հետո, կամ նրան հակադրված, կամ նրանից շեղված, դա ուրիշ խնդիր է։ Բոլոր դեպքերում համայնքը քրիստոնեության մեջ ամենակարևոր հեղինակությունն է։ Այսինքն պիտի հաշվի առնել համայնքի մեջ։ Ոչ միայն հաշվի առնել, ուղափար եկեղեցու բանաձևը սենց է, իստինը Բոգը յիվո սաբորնստի, այսինքն Աստծո ճշմարտությունը նրա համայնքի կողմից ընդունված լինելն է։ Ինձ ոչ թե պիտի աստիճանավորը համոզի, որ կա, մենք պետք է համայնքով ընդունենք դա և ծառայենք նրան, և մեզ ծառայության համար պետք է գա… Ես հասկացա, այսինքն Էջմիածինը պետք է խորհրդակցեր համայնքի հետ, մենք այս քայլին ենք գնում, եթե համայնքը ուզում է անում ենք, եթե չի ուզում, չի անում։ Իհարկե չի անում, դու ոնց կարող ես մի տեղ եկեղեցի կառուցես, նշանակ ես քանա, եթե այդ եկեղեցին մարդ չի գալու։ Դուք ինչ կասեք, բանակ։ Ամեն դեպքում կաթոլիկոսը ամենայն հայոց է, եթե ամենայն հայոց է, նրա լիազորությունները անսահմանափակ են եկեղեցական։ Այսինքն նա կարող է պարտադրել համայնքում թեմ ստացնել։ Նա իշխանություն ունի, որտեղ մենք նախադեպը ունենք, ասենք 10-րդ դարում Մոկացի կաթոլիկոսի և Հակոբ Ծպատեցու, Խոսրով Անձևացու հարաբերությունները կան, երբ որ Խոսրով Անձևացին պնդում էր, որ եպիսկոպոս հավասարազոր է կաթոլիկոսին, հետաբար նա, բայց այդպես չէ, եթե օրենք կա, կարգ կա, հետաբար կաթոլիկոսը ունի լիազոր իշխանություն, հասկանալ կարգադրելու։ Բերեք նաև զուտ մարդկայինորեն հասկանանք, ես համայնքի ներկայացուցիչ եմ եւ իմ թեմի գործունեությունը հոգեոր կյանքը ինձ բավարարում է։ Հիմա Էջմիածինը փորձում է միջամտել, եթե մի քիչ պարզունակ եմ ներկայացնում, ընդմիջեք են, ուզում եմ միջամտել, լավ է, վատ է համայնքը, պիտի որոշի թե ոչ։ Եթե դու բողոքական քրիստոնացես, դա այդպես է, որտեղ այնտեղ քանացուն ընդհանրապես գոյություն չունի։ Մենք հավատում ենք մեր կապ Աստծո հետ անմիջականա, եթե մենք ուզում ենք Սուրբ Գիրքը հասկանանք, նոր հրավիրում ենք մասնագիտացված աստվածաբանի, որը մեզ պարզաբանում է ճշմարտությունները։ Մեզ մոտ կրոնը ունի իր ավանդական ձևաչափը, որ ավելի սուրբը, ավելի մաքուր, ավելի գիտակը նա դառնում կապող օղակը մարդ Աստծո միջև, նա է կազմակերպում և հետևում մեր ծիսակատարություններին, նա է մեզ պատժում երկնային կյանքում մեր առարկների և սխալների, սատանությունների համար, որտև դա նրա իրավունքն ունի, եթե գալիս ես խոստովանության և մեղք ես գործել, նա փորձում է քեզ օգնել, այս կյանքում փրկես հոգին։ Լավ, բերեք այլ կերպ դիտարկենք։ Եկեղեցին, Էջմիածին այստեղ ինչ շահախնդրություն ունի թեմ հիմնելու և թեմի տեղապան նշանակելու իր ուզած հոգևորականին։ Եկեղեցին ունի իր առաքելությունը, միավորել հայ ժողովուրդը մի հոգևոր կապով։ Դա կան մարդիկ, ովքեր դեմ են այդ առաքելությանը, չեն ուզում, իրենք բավարարում են իրենց ստեղծածով։ Հիմա այստեղ որոշիչ է Էջմիածինի պնդումը։ Այստեղ որոշիչ է համայնքն, նա պետք է դիմեր, խնդրեր, աղաչեր։ Ես դեպ գիտեմ, երբ որ հարցում եմ արել մի համայնքում, չեմ ուզում անունը տալ, ունեն մի հատ խարխլված մատուռ, խնդրում են, աղաչում են, որ մի հատ քահանա նշանակեն, կամ մարդկանց համազի համախմբի մատուռը վերանորոգեմ, որ այնտեղ աճող գյուղ էր, պետք է հարսանիքների թվականակն աճեր, չգնային կողքի գյուղ եկեղեցի պսակադրվելու, իրենց գյուղում պսակադրվելու։ Այդ դեպքում Էջմիածին հրաժարվել է դա։
համարեցին, որ ծախսերն ավելի շատ են, քան այն եկամուտը, որը կարող է ապահովել այդ քանայի բանը, բայց կարող է արդեն… Այսինքն Շվեցարիան այլ կլինի… Կարող են այլ պատճառ, ուզում ասել, որ առաջնային համայնքն է, որտեղ քրիստոնությունը համայնքային կրոն է, համայնքն ընդրում իր եպիսկոպոսին, համայնքն ընդրում իր քահանային, բայց ուղղակի մենք այդ արմատներից քանի որ հեռացել, անցել ենք, դարձել ենք ինստիտուտ պետական, սոցիալական, եկեղեցին, նա արդեն ինստիտուցիոնալ սկզբունքների է ենթարկում։ Լավ, իսկ գոնե կարող ենք հասկանալ, ինչու է Շմիածինը պնդում իր որոշումը։ Ինչու է Շմիածինը թելադրում իր իշխանությունը, այսպես ասած։ Չեմ մանում, կարծում եմ կաթողիկոսի հեղինակության խնդիրն է այստեղ։ Ոչ միայն։ Մենք եկեղեցու հեղինակության եւ միշտ բոլոր հանգամանքները կապված են դրա հետ։ Շատ հնարավոր որ պայքար կա մխիթարականների, անտիլասի, պատրիարքի, մեր եկեղեցու, որ կարող է միատ ուրիշ հայկական, բողոքական, ևանգելիստական եկեղեցների միջև, որոնք պայքարում են, թե այդ փոքր համայնքը ում ենթադասության կանցնի։ Եվ գուցե այստեղ պատվի խնդիրը կամ հեղինակության խնդիրը։ Իսկ կարող ենք նաև այս ձևակերպումներից օգտվել։ Կան թեմեր, որոնք շահավետ են, կան թեմեր, որտեղ որոնք ոչ, եւ այդ շահախնդրությունն էլ որոշում է ինչպես վարվել։ Քրիստոնության մեջ կա տասնյակնա, ան բերքի 10-րդ մասը, որսի 10-րդ մասը պետք է 10 եկեղեցում, դա հնից գալիս է։ Եկեղեցին սնվում է համայնքի կարողություններից, դա կանոն է։ Մեզ մոտ ոնց է, երկու գյուղ են, հարուստ են, մի քիչ։ Լավ, այդ Շվեցարիայի համայնքի կարողությունները մեծ են, Շմիածինը գնում է այդ կարողությունների հետևից։ Չի բացառում, բայց չեմ կարծում, որ դա է հիմնական նպատակը։ Հիմնական նպատակն էլ է, որ այդ հայ համայնքը ներգրավված լինի հայ առաքելական եկեղեցու շրջանակում։ Դուք ինչպես եք հասկանում այս հակասությունը, պարոն քրիստոսյան։ Այս հակասությունը ես ատեմ պարոն Դեբիկյանը ասեց, նա ուղղակի կանխեց ինձ եւ ճիշտ նկատեց, որ ազգային եկեղեցու գերագաղության խնդիրը կա։ Ազգային եկեղեցին պետք է լինի մոնոլիթ, ամբողջական, եւ ոչ թե բզկտվի տարբեր համայնքների, տարբեր հարաբանությունների մեջ։ Դուք դա բզկտում եք համարում, եթե համայնքը տարաձայնությունները կարող հանգեցնել առաջնորդ, այլ ուզում է իր հոգևոր հովվի հետ։ Տարաձայնությունները կարող դրան հանգեցնել։ Ուստի եւ կաթողիկոսի կարգադրությունը այստեղ միանգամայն հիմնավորված է։ Այստեղ այդ հերանակարը կա։ Քանայի դերը տեղի կարող է վճռորոշ դեր լինի, որը չի ցանկանում թողնել համայնքը, տեղը զիջել ուրիշին։ Համայնքը նրան գիտի, հարգում է, սիրում է, եւ այդ ամով նա պատրաստ է ինչ-որ ըմբոստ քայլ անի, բայց նորից եմ ասում, եթե կաթողիկոսը կոնդակ է հղում, ինչ-որ մի կարևոր, դիմում է իր հոտին, իր դիմումը կհասնի շվեցարական այդ համայնքին, եթե նա մեր համակարգում չի։ Ես ափսոսում եմ, որ մեր Էջմիածնի ներկայացուցիչը, մենք մի քանի օր փորձեցինք եւ սպասեցինք, թե ինչով կավարտվեր սկանդալը, հետո նոր եկեղեցին կարողանար այսպես պարզաբանումներ տալ, նրանք էլի հարկ չհամարեցին ներկայանալ, նրանք կդային այս պարզաբանումները, որը մենք փորձում ենք ստանալ։ Եվ վերջում մի շատ կարևոր տեղեկություն, որ այսօրին ձեռքով անցավ, տեսեք, համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլը նախընտրում է եվրոպական հայտնի բրենդների ժամացույցեր։ Արտասամանյան մագնիշի թանգարժեք մեքենաներ։ Տեսեք ինչ է տեղի ունեցել։ Ուդմուրտիայի 3 հոգևորական, նկատելով դրանում հոգևոր բարոյական աղետ, ռուս ուղղափար եկեղեցու առաջնորդին կոչ են արել ապաշխարել Աստծո եւ մարդկանց առջև։ Ինտերնետում էլ տեղադրվել է այս տեսաուղերձը, նրանք հայտարարել են, որ քանի դեռ դա տեղի չի ունեցել, դատարեցնում են նրա ավանդական հիշատակումը ժամերգության ժամանակ։ Իրենց ուղերձում հոգևորականը նաև մատնանշել են ռուս ուղղափար եկեղեցու քաղաքականության եւ բիզնեսի հետ սիրախաղերի անընդունելիությունը։ Հաջորդել է արագ արձագանքը Պատրիարքի աշխատակազմից Իժևսկի եւ Ուդմուրտիայի մետրոպոլիտ Նիկոլայ Նշյալը հոգևորականներին ազատել է զբաղեցրած պաշտոններից եւ այժմ նրանց կոչ է անում ապաշխարը։ Արդեն ես նկարագրեցի հակասությունը եւ վերջինը։ Մոսկվայի պատրիարքարանում հանրության հետ կապերի պատասխանատու ավակ երեց, ինչը շատ ինձ հետաքրքրեց, Վսևոլոդ Չապլինը հայտարարել է, որ ճոխությունն արտացոլում է բարձրաստիճան հոգևորականների սոցիալական հեղինակությունը։ Համաձայն եք այսպիսի ձևակերպմամբ։ Ոչ։
Ոչ. Նրա խոսքով հավատացյալները ցանկանում են, որ եկեղեցին ու նրա ծառայողները Երևան հնարավորինս հարուստ եւ գեղեցիկ։ Բացի այդ, ավակ երեցը նկատել է, այդ ամենը ձեռք է բերում ոչ թե եկեղեցու սեփական միջոցներով, այլ ծխականների նվիրաբերություններով։ Այսինքն նվիրաբերություններով կարելի է ճոխություն ձեռք բերել։ Հա, դուք ինչի հետ համաձայն չեք այստեղ։ Եկեղեցական իրավունք ունի ճոխ ապրելու։ Եկեղեցականը ըստ օրինի պիտի նմանվի Քրիստոսին։ Խոնարհություն, պարգեստություն, սակավապետություն, դրանք պիտի բնորոշվեն։ Թանկարժեք ժամացույց, թանկարժեք ավտոմեքենա։ Դրանք հակասուցված են բուն քրիստոնեությանը, եկեղեցուն։ Այդ շքեղությունները մի տեսակ հակասուցված են ըստ էության քրիստոնեությանը, որտեղ քրիստոնեությունը ինքը չի կարելի եկեղեցական անունը։ Չէ, ինքը կարելի է, թե չէ, ավարտում եմ։ Եկեղեցական ուրեմն աղբերության շրջանակում ֆունկցիաների բաժանում կա։ Կա ճգնավորների դասը, որ ինչ որ քարանձավներում բասրաշեն հոգեորականի հասցեին։ Ինձ թվում է, որ ոչ։ Դա ընդհանրապես սոցիալականի արտացոլումն է հոգեոր կյանքի մեջ, որքան բարձրաստիճան, այնքան ճոխաները հակուստը, ոսկին արծաթն ավելի շատ են, ադամանդներն են շատանում եւ այլն։ Եվ պապերի պատմության մեջ այդ պատերազմը միշտ եղել է, այն նաեւ միշտ ամբաստանել են շռայլության եւ այլ ալբաների համար։ Մեր եկեղեցին միշտ եղել է, ասենք, ասենք, համեստ է եղել այդ առումով, ու այդ ոսկե սպասկը զարդարանք եղել է եկեղեցու սեփականությունը, ոչ թե կլողի։ Այստեղ Չապլինն ինչ ասում, ասում է, եկեղեցին նախկատը ուղղակի աստինարյունն է, որպես անհատ հարուստ, դա բացառում է, եթե դու ուզում ես հարուստ լինել, թող եկեղեցին գնա բիզնեսով զբաղվի, այստեղ ուրիշ առաքելություններ դու կատարում։ Շնորհակալություն։ Այսպես է ներ հեռանկարը սոցիոլոգ Հարոն Ադիբեկյանի եւ փիլիսոփայական գիտությունների դոկտոր Հակոբ Քյոսեյանի մասնակցությամբ։ Հաջողություն։